Ճիշտ են այն տեղեկությունները, որ մեզ հասել են, որ միգուցե իրենց նկատմամբ խափանման միջոցը փոխվի, էլի, այսինքն ազատացան։ Ուրեմն ես պրոստե sense մի բան ասեմ։ Այո։ Ես չգիտեմ որքան երևի չեմ էլ ճանաչում, ձեզ ես չգիտեմ որքանով եք դուք տեղեկացված քրեական իրավունքի ինստիտուտին։ Ահա։ Որևէ ցեմեկը չի կարող հստակ ասել, որ մարդկանց նկատմամբ խափանման միջոց կփոխվի կամ չի փոխվի։ Դուք կա վերաքննիչ բողոքներ կացել եք, որ առաջի կամ նույնպես է կանալու։ Մենք վերաքննիչ բողոք, վերաքննիչ դատանը մերժել է։ Հիմա երկու ամիսը լրանալուց հետո։ Երբ է լրանում, պարոն Գալիկյան։ Երբ է լրանում։ Ես ոչինչ չեմ կարող հստակ նշել։ Այո։ Բարիտ իրականացնող մարմինը։ Այո։ Կանլանքի երկարացման միջնորդություն պետք է ներկայացնի դատարան։ Այո։ Ազատ արձակի անձանց։ Այո։ Ես կարծում եմ, որ կանլանքի երկարացման միջնորդություն այնուամենայնիվ Բարոյք իրականացնող մարմինը ներկայացնելու է դատարան։ Իսկ թե դատարանը ինչ որոշում կկայացնի։ Այո։ Ներեխություն, բայց ես ընդհանրապես ինձ կներեք մեծամտություն չհանչի, բայց իմ պրոֆեսիոնալիզմը ինձ թույլ չտա, որ ես նման կանխատեսում անեմ։ Ահա, պարոն Գալիկյան, ձեր թույլ տվությամբ, հա, քրեական գործից հասկանանք, կալանավորված 4 ոստիկանները ընդունում են իրենց առաջադրված մեղադրանքը։ Հարգելի Սուրենը, քանի որ 4 ոստիկաններից ընդհանրապես 2-ին եմ մնացել ես պաշտպանություն իրականացնում։ Այո։ Ասեք կոնկրետ ումն է ձեր ցուցիչը ուղղակի հրապարակվել է։ Քննիչինը եւ օպերինը։ Այո։ Իրանք իրենց առաջադրված մեղադրանքը չեն ընդունում, եթե դայացես։ Իսկ գործով ցուցմունք տվել են, հա, իրավապաներին հայտնել են, ցուցմունք չեն տալիս։ Ոչ։ Չէ, հաճոփ տվան։ Ասաշանը ցուցմունք չեն տվել, չէ՞ դեռ։ Ահա չէ։ Ցուցմունք չեն տվել։ Իսկ ի՞նչն է պատճառը, հրաժարվում են ցուցմունք տալ, հա, պարոն Գալիկյան։ Ներողություն, սա արդեն մեր պաշտպանական մարտավարությունից ելնելով ցույց տվեք հարցեր կա, որոնց պատասխան չտամ։ Շատ բարի։ Ցածած իմ ասած բառ ու ձեր կողմից կատարված գրառում կարա իմ պաշտպանյալներին վնասվի։ Պարոն Գալիկյան։ Լավ, ձեր թույլտվությամբ հասկանանք ի վերջո, ինչի համար են ոստիկանները կալանավորվել։ Գործ են իբր բացահայտել, ցույց են տվել, ցուցանիշ, որ իրենք աշխատանք են արել։ Ես այդ հարցին չեմ պատասխանի, կասեմ, նրանք մեղադրանք առաջադրված են 305 հոդվածի 3-րդ մասի։ Ինչը որ իրենք չեն ընդունում, բանավոր կերպով են հայտնել, այսպես ասած։ Իրանք չեն ընդունում, ես էլ համակարծիք չեմ այդ հոդվածի հետ։